ki dörnen endez bats bats. Papanelu ayreni ki andore meknumen sarayusyan. Alçevum sareru çana par. Alçevum yerku tari dajvar. Փոխվի իքականից բերելու արական ուղղակի քացու դուրսից սուսս ուրա բենզինի բաչը քաղաքին հա չեմ ասում իմ նման կուրաժի դլի իմ ուրիշ մոմենտը լսի ես չեմ հասկանում դու չզզվակ իրարուց բայց ես մենակ չեմ կարա գնամ տեղում հերուն պարկած դիրք ընդունել դունա եսը ես ինչ չեմ անելու դրանց ասում ես ոչ ես լավալու իր շուրեն ու էլ վաբշե թեմայով քես չան հանգստացնի Ու եթե հանգարծ է թեմայով քեզ էլի անհանգստացրեց, իր համար վատ կլի, ասում ես ու գալիս ես, դավայ, դե գնա։ Բայց ես մենակ չեմ կարա գնամ։ Մենակ չես ուզում գնաս, հմբույն է տար հետդ։ Բայց ինքը գալիս է ինչ անի, դու արի էլի մախ։ Վայ, ապենյակ, չի լավ, չի լավ։ Հազիվ հնարավորությունը անձեղվե քեզ ինքնահաստատվելու դու ուզում ես փչացնես, էլի դու պետի մենակով անես, որ վախը հաղթահարես մեջիցդ, ճոգում ես։ Բայց ես գնամ կարպիսին տենց ասեմ, հա? Կամ պետի ասես, կամ պետի լվաս կցի բռնի։ Դե եթե դու չես գալիս, ուրեմն գնում եմ Մինասենց ասեմ։ Արա, այ, օլյուխ, իդի Մինասենց համար մի ռոպեի հարցամյա չտստեն այդ հարցը կլուծվի, բայց դու մենակ արա, որ սորվես, վաղը մյուս օր, որ կնգատ նեղացնեն գնալու ես Մինասին ասես, գնա, գնա ջանի ջան, գնա, շորերը թաքի ու գնա դուխով ասա, Տերուսիկ մայգով չէ տես հանգարձ, շուրերը թակին ուր է։ Gel abçam, gel. Gel küçüm çağını yani. Ya tu ama sen de gök tihonu yapıyorsun o iş gini. Ben sortağın heç ugli var çıkıyor, heç. Ne nirmo en atsın es kanzi mi adam el es perrote yine zayg muskul ne meç eşte, tamam ay zagle. Arak perin çek arangı sanım, kutem eli. To muskul ne çes pası zayg. Ne iş kanzer var, tu? Zagle mi? Asi çit paştonu mu bedi tas? Խնդրես կապջան, դե վարժը նիարին պիտի դա այդ պաշտոնը։ Սել ես օրքը։ Հա, լավ ես։ Գնացի գելի։ Ռեշտուն, ծառայությունը լավանցավ։ Հա, բայց։ Մեկ զորացվելուց հետո մարդ ես էլի մեկ էլ տեսար սխալվակ։ Եկաք ես կողմերը կամ զանգեցիք, ծոմինքսեմ գլեղեց էզի։ Հանգարստ պես բան չեն եք։ Ha gidi bol çen kalı sıra bana ben sağsın değil mi? Şöyle gankin çanık minajan. Kes et etkisi. Hale yapacaksın. Hale araç. Hele pertucu maskeyle. Yapacaksın. İmaç elen pes kuzes tabi jeni bağman emes ha? Hayır, hiç çakır apı. Bu haber sor var ucu ile parçta dizi çekezi. Ինչ էտի զիջելով, ա? Ինչ չափչան զիջեց, թե մենք է կողքից գնանք, պրոբլեմ չես ունենա։ Ինչ պետք անեմ որ։ Հենարամի ինչ խերցե։ Ես անհանգստանում եմ աշնի համար։
Մեծեր, պետք է անհանգստանաս ապ վաշտի համար, ուր դերերնից նես դիս ելնից, պետք է միշտ անհանգստանաս վաշտի համար։ Ինչի՞։ Ցոնչի որն է ձևդպես է։ Բայց այդ ինչի՞ նմանավոր ապեր։ Աբջան, նայ, դու պետք է անհանգստանաս։ Բայց ինք կրնաս մենակ քեզի համար անհանգստանաս, ինչ որ մնացածն են, էլի։ Հա, եթե տենց ապ պետք ապեր հարց չկա, կանեմ։ Վերջացավ։ Էլը մեթամ նա ցայվում է։ Բայնստի։ Դու չէ այդ համատներ լվացարանում ակուրատնի վրաս ցայվում գամ։ Հրշտում արում իրոպե։ Մեշկը լավ կտրորես։ Հանգպայման։ Ինչ կա։ Հանգպե։ Ասպեմ, կուրսի ես մինասենք կարող են շոր բաներ ուզում սարքեն գլխիս։ Ուսման պլանավորել եմ բաղվա վրա, բայց թե ինչ չգիտեմ։ Այս տրանց, ես տենց է ջոգեցի, գիտես։ Մինասը միջե վերջկյանքը ճուտի չի հանգստանա։ Ես էլ այսօր կգնամ։ Վայ։ Չի ապեր։ Ու չգնացիր։ Կարպիսի շորերը լվանալու։ Չի լվեցքի փոշի դիր պրծիլ։ Չէ։ Բետ տեզիկ չունեիր։ Ապեր չեմ ուզում լվանամ։ Հելի իսկի շես ինչ պտի են ես։ Ասեցիր։ Բեն չի չերիր։ Մի տեսակ անհարմարա։ Պատկերացնում ես, իրանք ընդեղ նստած են, ես գնամ քացով դուռը բացեմ, ներս մտնեմ։ Սուվերը։ Գնա ինչ ասել եմ արա, դավայ։ Չեմ կարա։ Ինչ ես կարա, էլ գնա ֆորմեն լվա։ Դու սուս հա։ Արիստել արա։ Արիստել արա։ Դեմը դերը։ Ուրեմը լսի քեզի չեմ ասում։ Ի թող վայ։ Ուրեմը գնում ես։ Դե վայ, պարկի վերնգի տեղը դելի խառնավան մեր երազները արա։ Էլի քեզ դերիր իմ տեղը։ Ուրեմ է երկու տարբերակ կրժան էտը, կամ անը մես են ինչ-որ ասի, կամ պարկեմ կնեմ ես։ Ավելավա պարկեմ կնեմ։ Դե դավայ։ Բայց ատենց էտ տղա չես դեղնը, լավ իշի։ Մեն հրա ինչինա պետք։ Ասմա, բաներն ուզում սարքեն գլխիս, ասցի հա։ Հետո։ Բա ինչ ասի չգիտեմ, բայց դեղ որ մի բան մտածել են, հաստատա։ Հետ է դիգես, որ գիշեր չկնավ։ Բայց ինչ որ բան մտածել եք։ Դա չէ, հերիք է, զենք է հերիք էր։ Բարուր։ Քեզ էլ աջող։ Լավ է աղբել։ Ուր ես գնում ես ժամին։ Ուն գործ կա։ Իս ուր է աղբել է։ Կաղաք կտենք իրար։ Բհետ է ոտ չի իրիթելու։ Հա, ոչ ինչ գործ էր կա շուտ պտի է։ Հա, ես գնում ես։ Սուսարով։ Լարի աջող անեմ։ Ատմներ լված լես, որ ուզում ես պաչես։ Береги себя, брат. Ахбинек, увидимся.
Հենց մի հատ բանալին կցնցնես կգամ։ Ադե մնա վաղը գնաս էլի։ Չէ որ մնացի վաղը աստա չեմ կարա գնամ։ Որ գործըդ պրծնես կգնաս մեր վաշտ բանենք պայը քեզ ուտելու անպայման կուտես եղավ։ Ադե ես իմ երբ պրծնամ այնքան գործ են տվել։ Ոչինչ գնա կեր նոր կգաս գործըդ կվերջացնես։ Լավ, տենամ։ Դե լավն այն քեզ ախպերես։ Անգամ չմտածես մի օր է դու ես տուն գալու։ Եսա ծառայությունը տնես կթռնի չես ջոգի։ Ահա։ Դե դա ավի ախպերս։ Աջող ցավը։ Ահա։ Աջող ցավը տուն։ Սաս ճիշտ չի։ Հաճամ։ Դու լավ ես էլ դարի։ Անա դե լավ էլի ախպեր, ես գիտեմ որ կամ հաստա տենց է կանելու մի ամիս ավել ծառայեմ։ Դու խայտարակ ես, ոչ մի բան չեն կենը։ Որտեղ ես, ես ու ճոմը շտաբի մոտն եք, թե տեղես արի այդ կոմերը։ Դա տեղես թե դուրս ես եկի։ Գալիս եմ։ Կանգնի։ Ո՞վա։ Պարկի գետին։ Ախպերս, ես զորամասից եմ։ Պարկի գետին ասացի։ Դու այն մերն եմ սրտի դես վարուժն եմ, երևի քեզ նոր եմ բերել զորամասի, ի՞նչ ես ճանաչում։ Պարկի գետին կրակեմ։ Հարա ախպեր ջան, ես զորամասից եմ։ Ես ո՞նց իմ այս շորերով պարկեմ գետին, մորս անեմ։ Պարկի գետին կրակեմ։ Շարժվես։ Jesus. Vor ihm anders ist. So lang muss ich sein. Was ist das denn? Alter, wo ist der Bubayuro? Hallo! Du Julet geht es dir, hallo? Drei Tage. Wo bin ich das denn? Auf der Party ist der Rebbe, sie macht ein Goal. Du ist Goal, hallo? Du ist Goal, hallo? Alter, alles der Dörmer. Berät an, Kuschi. Farus. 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 Faruş! Faruş! Çom. Hay çom. Hı. Ապե կարող եմ վաղնես բանանը քիչ կարանամ գնամ տուն։ Ապե ոչ մի բան էլ չենք անելու։ Հանգիստ պարկի քնի։ Աստատ։ Աստատ։ Միրազ ես տեսել։ Դե չէ։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։ Մինասին նման ընկեր ունեմ, դրա համար ասած ուշ եմ գնում։ Լավ մնա, Սամ ջան։ Կարող էլի գաս։ Չէ, գնամ քաղաք իմ կարիերայով զբաղվում։ Դե նայ, որ փոշմանես ասա։ Կարաս Մինասին նման պրոֆեսիոնալ սերժանտ դառնաս։ Չէ, ես Մինասին նման ուժեղ չեմ։ Դե բարի ճանապար։ Ասի։
Ինչ եղավ այդ տղանը։ Մի քուկա գնացել է Մուսալյան դեպի։ Աշկիս մենք էլի մնացինք, հա։ Ինչա լավ չի։ Չի լավ։ Նենց ենք սովորի որի լասելու չի։ Մենք էլ գիտենք Վարուժը էլ չի զորացրվի։ Էդն չի որ։ Դե մտածում ենք կմնա էլի։ Պայմանագիրքը կապի կմնա։ Դուք եք մնալու, դուք։ Ես չեմ մնալու։ Վա, նես կհամոզեմ որ։ Յա, արի է։ Ապրես Դանելյան։ Քեզանից գող։ Ճիշտ է, սաղ մեր սրտով չարեցիք, բայց դե հիմա ինչ անենք։ Դու ես բան, դենց հիմա։ Արամ Վարդանյան, ինձ բան չունեք ասելու։ Չէ։ Հապեց ինչի։ Հանի մնայիր էլի։ Այա, անեք ես խելոք կպայաս։ Քաղաքում սաղ Վարդանյանի նման բարի չէ։ Դավայ ապեմ։ Ենից քի հաջողալին որ ես այլ գորից գալեմ քաղաք էլի։ Արի, ես քեզ այժմ չնեմ։ Ինչի՞։ Քիչ մեծ կուկաս էլի։ Չէ, դե մեկ էլ ես իմ եմ կամ։ Դե գնա։ Ավա։ Դե գնացի ավ։ Մեզ էլ բան չմնաց։ Հա, ձեր զորացրվելու ավաս չունեմ։ Դե ով ունի։ Իշխոր մոտս մեր բանըմ Կիսատ է, ու ես Կիսատ պարադությունից պեսամբ կզզվիմ։ Իշխոր մեր բանըմ չհասցրած եղնիմ են էլ, ինչ-որ մեր բանըմ չկրանամ են էմ ու նորից կներվանանամ։ Դե արի գնանք էտ արամին բրնենք գցենք հացուտակ, լավ լղկենք պրսնենք, էտ ես ուզում։ Համին հացուտակ գցելով լղկելով հիշման չես կրնաղ Ես հարցավորն է, որ ստեղ ուզես հին ծառայողների ցավից է հարցրա ես Իրանից պետարեի։ Գիտես ինչեր կենեի, ոնց իք թվարդ է ես լավ կենեի, ես ճիշտ կենեի։ Համիտ այժը խնդալու է, ոնց իք թվարդ ես սաղ պտի ծառայեն ինձ իմար։ Հիմա դու քեզ արդարացնում ես, որ տենց ես եղել։ Չէ, ես տակավոր եմ, տակավորներն ուրիշ ձևի կսիրեն ապրել։ Crocodiles? Այո։ Ջան։ Ձեր հրամանն էլ եկել, վաղը դուք էլ եք զորացրվում։ Մենք էլ։ Չէ, կոնո համայնի չի եկել։ Այս խեջերը մերան ծառայելով։ Դե ոչինչ, ես մի բան կանեմ, աշունը կզորացրվեք, տղեք չէ։ Աշնանը։ Հա։ Հա, էլի լավա։ Հա, էլի լավա, պարոն Մուսալյան, գոնե կիմանանք, որ աշնան ենք զորացրում։ Թե չէ, սենց անորոշության մեջ ենք, էլի։ Տղերք, պատրաստվեք, որ հանձնում ընդունում անեք։ Կարևորը, որ աշնանը կզորացրվենք։ Ինչ աշուն այդ տղա ճոգիր, որ կադակեն է։ Ես էլ տղերք ջուր, ասի ծառայությունը արդեն 7 տարի է սարքել։ Արեք, արեք, ես Չլանք։ Ինչ։ Կսում Յանիկը դուրում չլացենք։ Ադե թարգ էլի մինուս։ Իբր դու է լացողնես, հա։ Դու ամեն մեկի համար որ լացը սուր կհասնեմ։ Ձե Վարուժի համար չեմ, սե շոկի համար կսեմ։ Սիտ չեցը։ Թե չէ Վարուժն զինչ։ Չանդամ թե չկնաց։ Դո վապշի ինքովա որ։ Սյո, բրձավ։
Պես բան չի էլ եղե, մեր հիշողությունից ինքը չնջվավ։ Ոչ է զանգելու եմ։ Սորից հետո, եթե սաղ չաստի մեջ, ինչ որ մեկը վարուժի մասին վատ բան ես է, մենք կմիանանք իրանց։ Աստատ։ Հանա, բայց դե արդեն կարոտեցի դրան։ Համի կուկա։ Այսինքն։ Այսինքն համի կուկա։ Ե՞, մեր ուր։ Մեր ուր չարա։ Կարող ա դու էլ Վարուժեն երրորդ աղբերն ես։ Հասա գնաց է, գնացել է իրեն, ինչի հետ եկար։ Հազիվ գլուխներս խախանդվել էր դու։ Դե լավ էլի մինասի։ Գերեցան, չես եկի։ Զինգերքուկս դու։ Ինչ զինգերքուկ։ Դե լավ էլի վայ դու։ Այդ ռազորացավ է բրձել ես զինգերքուկ ի՞նչ պիտի ես դու։ Աղբեր, միչեմ ներվել ես մտ հավեսով չուտես չես թողի, չէ գնամ։ Լավ եկի, եկել ես հարմիամ շակյար մենեմ։ Մյուսը։ Հար, ուստեղ էլ չտեսնիմ քեզի։ Հազիվ սիրուն ձևով հաջող ենք արայ, հուզիչ տեսարն էր ստացվե։ Այդտեղ դե հերիք է, ազգը հուզվի, հերիք է։ Գնացի ոբշում։ Ոդը ստեղ էլ չտեսնիմ։ Դավայ, Վարուշ ջան։ Հաջող։ Լավ էլի մինաս։ Կարող էլի գա։ Կարող։ Չէ լուրդ։ Ձենքոմ մտի երտակա զզգին կտորություն։ Որ է սարա։ Կնաց էի, չկարացի գամ։ Ես սոր գայիր։ Անկեղծ ասած ես չեմ ուզում լվանամ։ Քեզով ա տենց դուխտով է։ Ես ինքս եմ եկել այդ եզրակացության։ Ապեր ես մեր տղեկին կասեմ ձեր հետ կխոսան, հա՞ այս թեմայով։ Ո՞ն պիտի ասես։ Դե մեր տղեկին։ Սպասիլ է։ Ժան ջան, մենք քեզո չենք ստիպում։ Ուղղակի առաջի անգամ, որ ասինք եկար այդպես հավեսով լվացիր, մտածեցի այս անգամ էլ չես մերժի։ Հետո կոմոդ որ լավ ա ստացվում ախպերս, դրա համար քեզ ասացինք ցավը տանը։ Իզուր մի համոզեք, հա։ Արամ, Յանան եկելա։ Որտեղ է։ Մտավ շտապ, նկարներն ա բերել։ Դուխի կախը չեմ ուտետ։ Հա։ Նկաս։ Ես ումից ես գցե։ Իմ նայ աղբեր։ Զդուել ունես սենց բան, հա։ Հաստատ։ Եղք, բացինքի ոտա գալիարա։ Թույն բան այ աղբեր։ Ես ասում խիա վեշտի մեր վաշտես բացինքի ոտ գալի։ Ահա։ Եմ խաչում։ Որ ասացի տղեկին կասեմ ձեր հետ կխոսան, այդտեղ մի տեսակ փափկեցին, սկսեցին համոզել։ Համոզում էին, որ դու Լևանես։ Հա։ Ու են դրանք հլեքից ուսեց բեստե։ Ես իրանց չեմ կարա բերեմ։ Ճշտիս դրոշակները ինքան վաղ չեմ օգտագործի, արդեն բորբոսնել են արա։ Ես արի մի քանի տեղ խփեմ, նայի ու ուսի։ Ես քս լավ ախաշ ջան։ Հա։ Ցենտրալա։ Վախարա։ Արե սանթերի աղջիկը խաչ։ Լե դու ինձ ասա ինչ կապ ունի ընտերության հետ։ Քայաչալի չէ։ Բամուցուր հատու իմ համար ստեղծված լինի։ Տենց չի խաչ։ Հաստատ ախպեր։ Կներեք էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իհարկե գարկի թույլտվությամբ ես կարամ ձեզ մի բան խնդրեմ։ Ասեք։ Ինչ կա Յանայի հետ, բրատ։ Այ աղբեր, հանգիստ։ Չես վրա տալիս։ Պատած բան են անում։ Ուզում եմ, որ իրան ֆոտո անեմ։ Յանա, подожди тут минутку, мы сейчас вернёмся, хорошо? Արա, մարի հետ եմ ձեզ։
Yana can hazır nereğutsun? Ես քո ընկերոջ հետ 2 րոպեով առանձնանամ, լավ? Արամ, այ հիմա դու կուրսի էիր, որ Յանան իմ ընկերուհին է, ի՞նչ էիր ուզում իրանից։ Դու հիմա գիտես ես քեզ ինչ կանեմ, ընկեր ջան։ Իսկ դու գիտես ես քեզ հիմա ինչ կանեմ։ Ի՞, հավաքի քեզ լարա։ Արամ դու ես։ Լավ, ստեղ խոսալու տեղը չի, արի հին պայեսների կողմը, այնտեղ քո հետ խոսալու բան կա։ Գնացեք, քեզ է գալիս եմ։ Ցնդել այս տղեն։ Ունա ես հեսա դրան ոնց եմ լղկելու։ Շտիկ կենել։ Զգաստ չի, ձիկ, ձեկուտ։ Ձիկ եմ էլի։ Մուրս պայցերը եվ եթե դու ուրիշ տղայնյակ դրած ստից դուշ չգաս, կաղակ վապշի աշկիս չես երևալու, կաղակը կումար զապրետի զոնայ ալելու։ Բավոր տեղ եմ ապրելու։ Հրա փոխանակ մտածես փոխվելու մասին, ապրելու մասին ես մտածում, ջան։ Սի։ Օրիեր։ Գարպիս, ինչ ես տղուն հանեի քշերը։ Աղբեր ցերեկ ասին կգաս ֆորմը կլվաս։ Ոչ եկա, ոչ էլ խաբար արեց։ Ինչ կլնես։ Ես էլ ջղայնացա ասացի գնացեք քնի ցանեք թող գա։ Իս խիբը դի ինքը քու ֆորմեն լվա բաբշե։ Աղբեր մենք իրան նորմալ ձևով ասինք ինքն էլ համաձայնվավ։ Թող ասեր չեմ լվում։ Ուրեմն սենց ապինյակ։ Չնայած որ ուժերի մոտ միշտ էլ թույլնա մեղավոր, բայց սրանից հետո ժանը իմ հովանավորության տակ ալելու է, լավ։ Ինքը արդեն ընտրել է տղամարդ դառնալու ճանապարհը ու պուսկը արդեն տված է։ Թե մի երբ կհասնի ֆինիշին, դա արդեն ժամանակը ցույց կտա։ Մենք ավելի ուրախ ենք, ՄԽ ջան։ Մենք էլ նենց բան չենք արել, որ ինքը իրան վազ գա։ Ավելի պայծառա ճաճանչ։ Ու հիմա ի՞նչ եմ ես քեզանից յակնկալու։ Սրանից հետո իրան չխանգարեք, որ հանգարց այդ ճամփից հետ չդառնա։ Ես մեկն եթե տղամարդ դառնա։ Յան, ես քեզ ասել եի, չէ՞ որ ստե զորամ ասում, ոչ մեկի հետ չխոսաս։ Կարիկ, բայց մարդը հարց էր տալիս, արհամար էի։ Հա։ Տենց հաստատ ավելի ճիշտ կլներ։ Տեսեր, ես արդեն Յանանգստանում էի ճշտից դրոշակների համար։ Մերսի ՄԽ ջան, ես քո լավության տակից դուրս գգամ։ Պեչի։ Ինչի՞, չես ուզում այսօր մեջքդ լավ մի հատ մերսեմ։ Քուֆը։ Իլի տղամար դարնելու ճամպիս դուս թերեր։ Կարիկ ուր։ Կարիկ Յանան էրեք է, իմացա։ Եվ կուրսյա։ Ուր ես է թմբան էլ է։ Հա, եղելա։ Գնում եմ արամի ականջները ձգեմ։ Եվ բասըգը միրան է ձգինք։ Ես էլ կամ։ Երը պախար է։ Կարիկ բանա ասե Յանային։ Հա, ասելա։ Մի հարցել տեմ ու վսյու։ Յանան էլի կարճով էլ է, բարձը։ Պարոն Վարդանյան, Շարքային Ասլանյան ներկայացրել ձեր ամանով։ Պարոն Մելիքսիսյան, մենք որոշել ենք մնանք, ծառայենք, պայմանագրային ծառայող դառնանք։ Չէիք ասել, որ դուք համաձայնվեցիք, պարոն Վարդանյան։ Վարդանյանը ասեց, ոչ մեկին չասեք։ Ես էլ էի իրա տեղը տենց կվարվի։ Երջացեքը։ Գնաս կարգապահական, խելոք զինվոր դարձած հետ կգաս։ Չես ուզում զորացրվես։ Հրամանատարի խնդրանքով ես մի շաբաթ ավել եմ ծառայելու։ Զինվորներ ենք մենք, գայլում ենք վստահ, ու չենք